դուստրս ամեն օր քայլում էր սիրելի մայրիկի հետ։ Դա նրանց մեծ հաճույք եւ հրճվանք էր պարգևում։ Ցավոք սրտի կնոջս ախտորոշումը արյան քաղցկեղը վերջ դրեց այդ երջանկությանը։ Այժմ աղջիկս եւ ես պետք է քայլենք կնոջս համար, որպեսզի օգնենք ոսկրածուծի դոնորների հայկական ռեեստրը գտնել համատեղելի դոնորներ եւ որ իմ դուստրը կարողանա վայելել իր մոր կողքին մեծանալու բերկրանքը։ Միասին մենք կարող ենք բրկել հարյուրավոր կյանքեր։